Արամ Մանուկյան 2018 թվականը փառավոր տարի է։ Հայրենիքում եւ համասփյուռ աշխարհում պատշաճ շուկով եւ ազգային բարձր հպարտությամբ նշում ենք հայոց առաջին հանրապետության հիմնադրման եւ Սարդարապատի, Բաշապարանի եւ Ղարաքիլիսայի հերոսամարտերի 100-ամյակը։ Հայ ժողովրդի պատմության այս բացառիկ իրադարձության կենտրոնում բազում երանելի անունների մեջ մի հսկա արև է փայլում։ Նրա անունն է Արամ Մանուկյան։ Արամ Մանուկյան, վանի ինքնապաշտպանության անպարտ ոգի։ Արամ Մանուկյան, հաղթական սարդարապետ և առաջին հանրապետություն։ Արամ Մանուկյան, հավատ և ապավինում սեփական ուժերին և զինված պայքարի կոչ։ Ազգային հաղթանակի մեծ գաղափարի ջահակիշ, որ կարողացավ բարձրացնել գետնին ընկած հայոց անկախության դրոշը և աշխարհին պարզել իբրև եռագույն հավատք, իբրև ազգային փառքի փարոս։ Արամ Մանուկյան, ազատ հայրենիքի առաջին ու բացառիկ ժողովրդական դիկտատոր, ազատության բերդապահ դիկտատոր։ Արամ Մանուկյան, հայոց պետականության վերածնունդ։ 1918 թվականին դեռևս անկախությունից 2 ամիս առաջ աշխատանք թերթում Արամը գրել է. «Թող համոզվին և ըմբռնեն ազգերու դեմոկրատիաները, ինքնորոշման սկզբունք հայտարարողներն ու ընկերավարական տեսակեն ճառողները, թե տակավին սուրն է միայն այս երկրի վրա իրավունք որոշողը. Թող յուրաքանչյուր հայ դուրս գա զեն ի ձեռքին, դիմե ռազմաբեմը, իսկ վախկոտներն ու դասալիքները թող չկնճռոտին հայրենիքը պաշտպանողներու անբիծ ճակատը. Շարժվիր, հայ ժողովուրդ, դու որոշած ես չչքանալ այս աշխարհեն, դիմիր դեպի քու փառքդ ու անկումդ որոշող մարտադաշտը, բայց այս անգամ վահանովդ կամ վահանիդ վրա»։ Սիրելիներ, պարտավոր ենք միշտ նշել Նիկոլ Աղբալյանի այս խոսքը հերոսի մասին. «Երբ գիշերը գա, մտեք ձեր հոգու սենյակը, խոսեք ձեր խղճի հետ և ասեք, արդյոք աշխատել եք հայ ժողովրդի համար այնպես, ինչպես Արամը. Եղել եք այնքան անձնազող, որքան Արամը. Տվել եք ձեր ամբողջ կյանքը հայ ժողովրդին, ինչպես Արամը»։ Հայրենակիցներ, հիշեք Աղբալյանի պատգամը, չէ որ հիշելով Արամին նշանակում է չմոռանալ հայոց պատմության գլխավոր դասերից մեկը, վահանովդ կամ վահանիդ վրա։ Այսօր ազգային մշակույթի տոնը, ազգային երգն ու պարն էլ մի վահան են աշխարհի բազում ծակերից փչող անբարի քամիների դեմ, և մենք հավատում ենք, որ այդ պայքարից դուրս են գալու ոչ թե վահանի վրա, այլ վահանով։ Քո անմոռաց կերպարով զորավի կեղիր մեզ այդ պայքարում, սիրելի հերոս, հավետ խնկելի է հիշատակը քո, հայոց պատմության մշտարթուն ժամապահ, Արամ Մանուկյան։